Արգելի նախագահ, արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք սոցիալական աջակցության մասին օրենքի նախագիծը, որը որ բովանդակային առումով մենք ամիսներ առաջ հնարավորություն ունեցել ենք քննարկելու եւ բովանդակային դիրքորոշումներ հայտնելու եւ այսօր էականել իմ գործընկերներ եւս այդ հնարավորությունը ունենում ենք, ըստ էության ծառայությունների գրասենյակը փոխելով սոցիալական ծառայությունների մենք մի բան պետք է հասկանանք, ինչպիսի խնդիր ենք լուծում, եւ քանի որ կառավարության ներկայացիչը այս պայդրությամբ դալիճում է գտնվում եւ մտքերի փոխանակությունն է, ես ամեն դեպքում ուզում եմ պաշտոնական վիճակագրական տվյալներ հրապարակել եւ հստակ հարց արձանագրել, քանի որ այդ հարցի հնարավորությունը ըստ էության չենք ունեցել, ինչպիսի քաղաքականություն ենք վարելու եւ որքանով է միտված լինելու այս փոփոխությունները այս իրավիճակը փոխելու, քանի որ Հայաստանի Հանրապետությունում այսօր պաշտոնապես գրանցված են ծայրահեղ աղքատ ապրող 30,000 քաղաքացի, անապահով ընտանիքների թիվը կազմում է 120,000, մեկ շնչի բաժին ընկած ՀՆ-ը կրճատվել կազմել է $886 նախորդ տարվա հետ համեմատության մեջ, եթե դնենք 1040-ի փոխարեն, տնտեսական ակտիվացումը նվազել է 12%-ով, արդյունաբերության անկում ունենք 2.3%-ով, շինարարության 19.5%-ով, ներքին առևտրաշրջանառությունը ևս անկում է ապրել 14%-ով, ունենք գնաճ, միջինացված թիվ պետք է հրապարակայնացնեմ, 28%, ուղղակի ներդրումները կրճատվել են 2.5 անգամ, ծառայությունների մատուցման նվազում ունենք 21.6%-ով, 2020 թվականի առաջին եռամսյակին գրանցված 3.9 տնտեսական աճին երկրորդ եռամսյակին գրանցվել է շեշտակի անկում, կազմելով 13.7%. Գործազրկության 253,600 մարդ ունեն գրանցված, հանուն նաև օբյեկտիվության պետք է ասեմ, որ ապրիլ ամսից հետո ավելացել է 50,000-ից ավելով, աղքատների թիվը Հայաստանի Հանրապետությունում կազմում է 700,000, և գիտենք, որ նաև պարբերաբար ազգային ժողովի դիմացել արտագաղթի ըստ էության տեմպերի և երկրից ցանկացողների թիվը ավելանում է հազարավոր մարդկանցով։ Տիկին Ժամկոչյան, որպես կառավարության ներկայացուցիչ, կուզենայի դուք ներկայացնել այս նախաձեռնությունը, ինչքանով է միտված լինելու այս ստեղծված իրավիճակը մեղմելու, և արդյոք այս վիճակագրական տվյալները ոչ միայն որպես կառավարության ներկայացուցիչ ձեր համար մտահոգիչ են, այլ ինչ քայլեր է գործնականում ձուք ձեռնարկում։ Շնորհակալություն ուշադրության համար։